Եվ այսպես, ուշադրություն, ձեզ ներկայացնում ենք շատ շոկային բացահայտումներ, որը յուրաքանչյուր հայ պետք է տեսնի, տեսանյութը դիտեք մինչև վերջ. Ինչպես է վարվում գիշատիչն իր որսի, դահիճն իր զոհի հետ։ Հետևում է նրա վարքագծին, անում այնպիսի քայլեր, որոնք նրան ավելի ու ավելի են մղում փակուղի, ստիպում դրսևորել իր համար ցանկալի վարքագիծը։ Պատերազմից հետո մի քանի անգամ գրեցի, որ ես չեմ ասել, որ իմ զինվորը, իմ բանակը, ում մենք պարտվել ենք, ոչ թե նրա համար, որ չեմ ցանկանում ադեկվատ ու համաչափ գնահատել արցախյան պատերազմի աղետալի հետևանքները, ոչ թե նրա համար, որ հեղափոխական իշխանությունը պարտվածի պիտակ չկրի, ոչ ես այդ փաստաբանի պարտականությունները ունեմ, ոչ էլ հնարավոր է ասել, թե պատերազմը 2020 թվականին չի եղել, այլ երեք հիմնական պատճառներով. Իմ ընտանիքից ու մեր բոլորիս հերոս տղերքի, այդ թվում նահատակված ու մարտիրոսված, սխրանքը և Սուրբ Արյունը, մեր սրբացած եռաբլուրը չզրոյացնել, եթե անիմաստ էր ու կորցրեցինք ամեն ինչ, քանի որ այն, ինչ նրանք պահել են, անհավասար ճակատամարտում մեզ ադինա ադին դուելի կանչած, բայց մեր վրա Թուրքիայի գեներալներ ու հատուկ ջոկատայիններ, սիրիացի տերորիստների ու պակիստանցիների ջոկատներ բերած շակալի դեմ հանդիման, աշխարհի դավադիր լռության պայմաններում և առանց դաշնակցի, ինձ համար նույնքան սուրբ ու արժեքավոր է, որքան նրանց արյունը, գերեզմանը, քայլած արահետը։ Իսկ Արցախի մնացած մասը, Հայաստանը և այս խաղաղությունը, որի պայմաններում ապրում ենք մենք, այդ ամենն է, որ նրանք պահել են, ինչի համար հավերժ պարտական եմ, որովհետև չեմ ցանկացել, որ անավարտ այս ճակատամարտը ես կամ իմ հասարակությունն ընկալի որպես վերջաբան ու վերջնախաղ, մանավանդ որ ստորագրված փաստաթուղթը կոչվում է 5-ամյա խաղաղության հրադադար, ու դեռ պարզ չէ, թե ինչ վիճակ, ինչ շանսեր կունենանք աշխարհում ու տարածաշրջանում 5 տարի անց։ Բացի այդ, տեսականորեն ու գործնականորեն քաղաքական եղանակներով Հադրութը Շուշին ետ բերելու ու Արցախի մեզ համար ցանկալի կարգավիճակին հասնելու միգուցե ոչ 100%, բայց հնարավորություններ կան, ինչը կրկին մեր այդ տղաների նվաճումն է և մեզնից է կախված, թե մենք ինչպես կօգտագործենք այդ շանսը։ Եվ վերջապես, բիհևիորիզմի վարքաբանական դպրոցներից մեկից գիտեմ, զոհի խաղը, որի մասին ամենասկզբում գրեցի, ու եթե մենք ինքներս դնենք մեզ պարտված, հալածված զոհի դերում, թշնամին դրանից օգտվելով ավելի ու ավելի է իրեն որսորդի տեղ դնելու, ազդելու մեր հոգեբանության, հանրային կարծիքի և ընկճվածության վրա։ Մեզ փորձելու է մղել այն անկյունը, որտեղ կարող է մեզանից ստանալ Արցախ, Սյունիքի Միջանցք ու անգամ Սյունիք ու Տավուշ։ Պատերազմից հետո մեր ներքին ընդդիմությունը անազնիվ նկարտումներով ու կարմիր գծեր հատելով իր հակառակորդին իշխանությանը հարվածելու նպատակով մինչ օրս տրվում է անթույլատրելի գայթակղությունների, ամեն ինչ անելով ոչ միայն տղերքի արյունն ու արածը ջուրը գցելու, այլ նաև Ալիևի համար հայ հասարակությանը ևս մեկ անգամ զոհ դարձնելու համար։ Երբ ասում են հողերը տվեցին, ես ընկալում եմ, որ նրանք վիրավորում են առաջին հերթին պատերազմ գնացած իմ փեսային, բազում զարմիկներին, եղբորը, որոնք այլ հերոս տղերքի հետ միասին փորձել են պահել Տիգրանակերտը, Խոջալուն, Օմարը, Ֆիզուլին, Հորադիզը, Հադրութը, Կուբատլուն, նրանցից ոմանց դա հաջողվել է, ոչ մի սանտիմետր չեն զիջել, ոմանց էլ չի հաջողվել, ինչպես Հադրութը, Հորադիզում կամ Կուբատլույում։ Ու ինձ համար մեկ է, որ այդ ընդդիմության ուզածն այն է, որ հասարակությունը սկսի մտածել, թե Նիկոլ Փաշինյանն է հողերը տվել, դավաճանը կամ պարտվողը նա է։ Խոշոր հաշվով ստացվում է, որ ես ու շատերը այդպես ենք հասկանում, որ նրանք մեր տղերքին են մեղադրում, որ ոչ թե թշնամին է խլել այդ հայրենիքը, այլ նրանք են թշնամուն տվել, պայմանավորված նահանջելով ու այսպես շարունակ։ Նույնը վերաբերում է նաև հասարակությանը, զոհ դարձնելուն։ Ինձ առաջին հերթին հետաքրքրում է, որ Տավուշում, Սյունիքում ու Արցախում հասարակությունն ամուր լինի, վախերով չապրի, հենց ապրի այն գիտակցությամբ, որ ինքը դեռևս այնտեղ է, որովհետև մեր տղերքը չեն պարտվել, որ հենց իրենց կանգնած ու ապրած տեղում մեր տղերքը կոնկրետ հաղթել են, եթե հաղթած չլինեին, իրենք այնտեղ չէին լինի կամ այնտեղ չէին վերադառնա ժամանակավոր ու հարկադրված փախուստից հետո, խոսքս Արցախի մասին է։ Բայց արի ու տես, որ այստեղ էլ սրիկայությունը սահմաններ չունի, պատերազմից հետո Ադրբեջանի հատուկ ծառայությունների մի լրագրող կգրի, թե Տավուշում գյուղեր են հանձնվելու նոյեմբերի 9-ի հայտարարության համաձայն, իսկ տեքստում այդպիսի բան չկա, ՀԴ, երկիր, ԵՄ ու այլ կայքեր կտպեն
դա ներքին ընդդիմությունը դա կտարածի Տավուշում ու Հայաստանում բոլորը կխառնվեն ու կապրեն կասկածը սրտում։ Ամենաթարմերից մեկ այլ ադրբեջանցի կգրի, թե Սյունիքում էլ հողեր են տվել կամ Ալիևը Զանգելանում կնկարվի։ Ընդդիմադիր օկտատերերն ու կայքերը կգրեն, թե նա Սյունիքում է, Սյունիքում որոշ համայնքապետեր կհաստատեն, ոմանք միտումնավոր կլռեն ու Սյունեցին եւ մնացյալ Հայաստանը կալեկոծեն։ Ու այս ամենը ներքին կեղտոտ քաղաքական հաշվարկներով։ Այսօր էլ ադրբեջանական հատուկ ծառայությունների անդամ ՀԿ ներկայացուցիչը գրել է, թե հայերը տեղյակ չեն, որ նոյեմբերի 9-ի հայտարարության համաձայն հունիսին Ստեփանակերտը լինելու է Ադրբեջանի հսկողության տակ։ Ոչ ավել, ոչ պակաս, Հայաստանի արդարադատության նախկին նախարարը, Արցախի նախկին ՄԻՊ-ը, որը ասում են ԵՊՀ-ից հետո նույնիսկ ԱՄՆ-ում Ֆլեչերը ավարտել եւ պետք է որ կարդացած եւ հասկացած լիներ Թուրքիի հիշատակած նոյեմբերի 9-ի հայտարարությունը, ուրեմն նման բան չկա գրված։ Դնում եւ տարածում է այն, դեհ իրեն կծված կայքերն էլ գլխապատար տարածում են այն Արցախում մեծացնելով արցախցու վախերը ու նրան թունավորելով իրեն պահող, իրեն սնող ու պաշտպանող Հայաստանի ու նրա օրինական կառավարության դեմ։ Եվ այս ամենը նրա համար, որ ադրբեջանցու ու Արցախի նախկին ՄԻՊ-ի նշած ժամկետներն ու դիրքերը նույնն են։ Թուրքական հատուկ ծառայությունների գործակալն էլ ուզում է այդ ազդել Հայաստանի հունիսին կայանալիք ընտրությունների ելքի վրա։ Արցախի նախկին ՄԻՊ-ն էլ ուզում է, որ հունիսի այդ ընտրություններում Նիկոլ Փաշինյանը քվե չստանա։ Ես ինձ թույլ չեմ տա ասել, թե Արցախի նախկին ՄԻՊ-ը ու թուրքական հատուկ ծառայությունների գործակալը նույն ցանցն են, ինչպես Արցախի նախկին ՄԻՊ-ն է իրեն թույլ տալիս Նիկոլ Փաշինյանի բոլոր հետևորդներին անվանել թուրք ու բոլորին կոչանում նրանց հանդեպ խղճահարություն չունենալ ու գործել ինչպես թշնամու դեմ։ Բայց այն, որ նրանք երկուսն էլ տարբեր շահերով, բայց նույն դիրքորոշումներով նույն թիրախն են հարվածում, դա իրենց գրառումներն է ասում։ Ու այս ինֆոտերորին վերջ չկա, որովհետև ոչ իշխանությունն է ստեղծում այդ կիբերանվտանգության կենտրոնը, ոչ ԱԱՑ-ն է կարողանում կանխել հանրային անվտանգության համար վտանգ հանդիսացող այսպիսի դրսևորումները, ոչ էլ ՄԻՊ-ն է դատապարտվում։ Ինձ մնում է իմ հանրությանը ասել հետևյալը. որքան էլ նոյեմբերի 9-ին ստորագրված հրադադարի համաձայնագիրը սիրտ կանգնեցնող էր, այդուամենայնիվ դրանում որևէ կերպ ամրագրված չի եղել ու չէ ոչ այն, որ մենք Տավուշում գյուղեր ենք տալու, ոչ այն, որ Սյունիքում տարածքներ ենք տալու, միջանցք ենք տալու, ոչ էլ այն, որ Արցախի մեր պաշտպանած հատվածը Թուրքին ենք տալու։ Դա մի դեպքում միայն, եթե Ադրբեջանը դուրս գա երկկողմ հայտարարությունից ու պատերազմ հայտարարի Հայաստանին, երկկողմ հայտարարությամբ Հայաստանի անվտանգության համար պատասխանատու Ռուսաստանին առնվազն եւ երկկողմ հայտարարությամբ Արցախում խաղաղապահությամբ զբաղվող Ռուսաստանին։ Եթե նշվածը չէ, ուրեմն իմացեք, ինֆոտերոր է, Ալիևի ինֆոտերորը։ Հայաստանի սահմաններին Թուրքիայի շարունակական սադրանքները Ստեփանակերտի եւ այլ բնակավայրերի ուղությամբ կրակոցները մեկնաբանվեցին որպես ռուսական խաղաղարարությունը վարկաբեկելու, կասկածի տակ դնելու Բաքվի փորձ եւ որ դրանք կրակոցներ են ռուս խաղապահների ուղությամբ։ Նկատելի է մի կողմից ռուսներին սիրաշահելու, մյուս կողմից թասիբի գցելու ինչ որ միտում կամ անզորությունից կամ իրավիճակի անհամարժեք գնահատականից։ Ստեփանակերտի եւ այլ բնակավայրերի դեմ կրակոցներ են բացառապես Հայաստանի ուղությամբ։ Եթե դրանք կրակոցներ լինեին խաղապահների ուղությամբ, ապա կլինեին հենց նրանց ուղությամբ։ Այլաբանություն դիմելու իմաստ այստեղ չկա, իմաստները պետք է փնտրել հակառակ դրամաբանությամբ։ Ինչպես եւ ինչի համար են ռուս խաղապահները հայտնվել Արցախում հայերի պարտության եւ Շուշին ու Հադրութը հանձնելու պայմանով։ Նրանց խնդիրը մնացած հայ բնակչության անվտանգության ապահովումը չէ, այլ Ռուսաստանի դանդաղ նահանջը Հարավային Կովկասից։ Ակնայում թուրքերի հետ համատեղ կենտրոնը, հաղորդակցությունների վերահսկողությունը, հայկական հնարավոր նախաձեռնությունները եւ ռևանշը բացառելու երաշխիք են թուրքերին։ Ռուսական խաղաղարարությունը չի կարող անջատ լինել Կրեմլի քաղաքականությունից, որը հստակ հայտարարվել է Մոսկվայից։ Արցախը Ադրբեջանի տարածք է, Արցախի կարգավիճակի խնդիր գոյություն չունի։ Մոսկվան կարգավորում է համարում Բաքվի և Անկարայի հետ համաձայնությունները, հանդես գալով որպես դրանց երաշխավոր։ Կրկնենք, այս ամենը հստակ հայտարարվել է Կրեմլից, Ռուսաստանի Իրաշնության, ԱԳՆ-ից և ՊՆ-ից։ Ռուսական խաղաղարությունը այս քաղաքականության իրացումն է։ Հետպատերազմյան շրջանում մենք ականատեսնենք հայության դեմ Մոսկվայի և Բաքվի ծավալած զանգվածային հոգեբանական պատերազմի նոր փուլի, որի մեջ լուրջ տեղ է հատկացվում և հատկացվելու է սադրանքներին։ Դրանք թե կրակոցներն են հայ բնակչության դեմ, թե
պատանդարությունը, եթե հայ ինքնության եկեղեցու լեզվի պատմամշակութային ժառանգության դեմ ծավալված արշավը։ Ռուս խաղապահները ֆուտբոլի մրցաշար են կազմակերպում ապրիլի 24-ին, մսկիտներ կառուցում Ակնայում և Ստեփանակերտում, Արցախի հերոստատեսությամբ համակեցության խրատներ կարդում։ Ռուս խաղապահների դեմ Բաքվից ժամանակ առ ժամանակ հնչող դժգոհությունները այս ժանրից են՝ ուժեղացնել հայերի հավատը և հույսերը ռուսական խաղաղարարության հետ։ Այս ֆոնին դա կրակոց էր ռուսների դեմ։ Ռուսների հետ լավ լինեինք, այդպես չէր լինի։ Պետք է ավելի խորացնել Ռուսաստանի հետ հարաբերությունները, և այս տիպի ապուշությունները դեռևս շարունակում են զբաղեցնել մեդիա քաղաքական դաշտը։ 200 տարի շարունակվող այս ապակաղաքական կենցաղային հավատամքը հայ ժողովրդին արժեցել է միլիոնավոր զոհեր և պատմական հայրենիքի կորուստ։ Մոսկվան ներկայում իրականացնում է հայերի հանդեպ իր 200-ամյա առաքելության վերջին արարը, իր ամբարունակ հերացումից առաջ։ Կան դիմադրության հնարավորություններ, անշուշտ կան, և այդ հնարավորությունները երկրի անվտանգությունը մոսկվային հանձնած Նիկոլի խմբից ու նրան դիմակայող ռուսամերձ խմբավորումներից դուրս են։